Շարունակում ենք, վիտամինի իր աշխատանքը եւ այսպես պատկերացրեք մի իրավիճակ, որ դուք ձեր բնակարանը տալցեք վարձով եւ որոշ ժամանակ հետո վերադառնում եք ձեր բնակարանը, չեք ճանաչում, որտեղ շատ է փոխվել։ Մի ամիս էլ չկա, որ վարձով եմ տվը։ Ինչ է տանս վիճակը։ Կարող ես իմ տունը չի։ Բարև անտեր։ Անտեր չէ, տանտեր։ Ոյ, ես ինչ եք արել տունս։ Ինչ եղե։ Ինչ եք հարցնեմ, այո։ Ասում ես ինչ է իմ տան վիճակը, ինչ եք։ Տան վիճակին մի վարկեն մինչև անցնելը, եկեք մետ պարզենք, թե հա հաշկացանք ձեր տունը, վարձով ենք մնում, կարելի առանց դուռը ծեծելու տեշ մտնել։ Դուռը։ Այո, դուռը։ Հենց տեղից էլ սկսենք։ Ո՞ր է իմ տան դուռը։ Անել եմ։ Ինչի համար։ Որովհետև պտիշ պուչ ուրեր այդ գլաշոկը տնգեր։ Նայմ եմ մերկես մարկաս գլուխն եմ տենում, ախպեր, չումը չտենաս խոշկի ոտիս գլուխով, ախպեր, հանել եմ, ծանգը տալիս են գալի ոտիս գլուխն այմ եմ, եթե դուրս եկավ, բերում դնում բացում եմ։ Բա լյուստրան ինչ եք ջարդել։ Որովհետև լյուստրան չեք մտածում ուր եք կախում։ Չեմ քիչ նյուխ պետք ունենաս, էլի չես պայման, որ կարող մի օր մարդ ես, մի 30 հոգի ուզում են զալում վոլեյբոլ խաղան։ Զրո էլի է, զարմանում եմ պրոստո։ Ա Բա լիֆտ ինչ է կպցրել բաղնիկին։ Ես սիրում եմ էլի, որ բաղնիկն ու զուգարանը իրար հետ առնում։ Բա պլենդուզները ինչ է կպոկել կպցրել պատուհաններին։ Ախպեր, նայ, ես պլենդուզները, որ կպցնում ես պատուհանի վրա, չէ։ Ապա լուսը որ վարում ես, տարական ուզմա մտնի պլենդուզի տակ ընգնումա դուս։ Իմարև բալկոնի տակ նայի մեջքը ջարդած տարական, որտը ծխած։ Բա հայրիները ինչի ա սպիտակ կտորով ծածկած ժամացույցն էլ կանգնացրած։ Ապա դի պարապությունից մերել է դրա մարգել։ Բա իմ քաղաքային հեռախոսի վրա ինչ է 500 000 դրամ պարտք։ Որ այդ ճաշկիս կազինո է խաղում իմ օրը։ Այդ ուշադիր է, ականջ երբ չկցես։ Բա պարկետը ինչի է ուռած։ Այ ախպեր, ինչ ուզում են թողնեն իմ արև։ Իմ նման ախպեր, մի բան տենում ես, աչդ քաշի գնանք էր։ Մի ասենք իրանք այդպես բաներ են անում, շլանգը ծակվում է, ես իմ ինչ անում։ Դու գորշուն ես, էլ ինգեր, դու գորշուն ես։ Բարևաները ինչ են բողոքում։ Բարևանը ես իմ ինչ է բողոքում, ախպեր ջան։ Բարևանը տեկել են ձեզ լիֆտի փողը դու։ Որ ես այդպես լիֆտից փող եմ եկալ, ախպեր, միշտ ես։ Կերուս կտամ, ախպեր, տալու։ Բա ինչ է գրքերը սաղ գետին թափած։ Ապա ճիշտ ասես սոված էի։ Ասի կարող է գրքերիդ մեջ մի բան թողած լնես։ Ես գրքերի մեջ փող չեմ պահում։ Ինչ կարող է փող եմ ուտում ընկեր։ Այսի 400 թիթեր, միթեր։
Ջերկի, մերկի, եսի, մինչեր եք պահում մեջը։ Կար։ Բայց Վարդանանքի գիրքը ինչի է ճղած։ Վարդանանքի գիրքը ախպեր, բարձն ճոգ եմ ես հայերն ու պարսիկները ախպեր, ինչ ուզմ են կրիվ պատրաս, մասի բաժան եմ ընգեր։ Գոնե կարդայիք ես գրքերը։ Ինչա։ Ասկում գոնե կարդայիք ես գրքերը։ Կարդացել եմ, ամեն մեկից Թվիտերի փնտրտուքի ընթացքում մի մեջ հասցրի կարդամ ամեն գրքից, էլի։ Ու մի մեջ կարդալով ինչ հասկացաք։ Ոչ մի մեջ կարդալով քիժման չես կարող հասկանալ այս գրքերից, ես ասեմ մանաս։ Օրինակ ես հասկացա, որ Դարտանյանը եւ իր ընկերները երբ սպանեցին Վիսոցկիին 1980 թվականին, այնուհետեւ հայտնվեցին Լորվա դսեղ գյուղում, որտեղ խնդրեցին, որպեսի բարի փերին իրենց ուղեկցի պարահանդես, եւ այնտեղ Աբուլելա Մարին ժամանակին կատունջոններ ու ոնց որ ամբողջերի խելագարված հեզա ճկուն պարն եմ սիրում, եւ այս ամենը մի կաթիլ մեղրի պատճառով։ Իսկ ինչու եք իմ տունը ձևափոխել։ Արդե ես խոսքի ուրիշ ներքն աշխարհի տեր անձեմ, էլի, խոսքի բնությանը սիրում եմ մոտ լինել, բան տենց ուրցուր իմ կոմֆորտի համար բաներ փոփոխեց, էլի։ Բան մահճակալը ինչու եք տարել վաննայի կողքը բաղնիկում դրել։ Այնց է տայլի ջրի ափին եմ սիրում քնեմ, էլի, ախպեր։ Բա սեղանի ոտքերը ինչու եք կտրել։ Խաշ եմ դրել։ Փայտփորիկների համար խաշ եմ դրել։ Իսկ իմ տելեսկոպը ինչու է թեքած հարևանի կնոջ սենյակի կողմ։ Ես դրանով մոլորակներն եմ ուսումնասիրում։ Բայց ես ինչ եմ ուսումնասիրում քո կարծիքով։ Մոլորակներ։ Ինչ մոլորակներ։ Հարևանի կնոջ մոլորակները։ Այո։ Ես ուսումնասիրում եմ, թե ինչպես է հարևանի ամուսինը պատտվում մոլորակների շուրջ։ Ես ավելի լավ կլներ ես տունը թանգով տայի բարձիկներին։ Համոզված եք։ Հա։ Ես տվել եմ ինչ ենք խերվում, որ… Բայն տկլոր աղջիկ ով է։ Որ դու ծերևում, հա, անգեր։ Ապեսա պատություն ունես մի հատ խղճի խայթի պահա, էլի, ես քո մոտ եկա առաջանա կզգաս։ Իշտում եմ ոնց որ փողոց գիշերը, բան տենամ անտեր, անտուք ու նման անտեր ախպել։ Ես իր համար սարում եմ, ուշում վրեն հալ չկա, բամբա խնդրում եմ, ցավը տանեմ, կամ ձեր տուն տականամ, մի ժամ տականամ $100 փողտ ու բան, հեմ որ մեղ կշտվեց, ասի արի, արի տականցի ցավը տանեմ, ասեն ցանել եմ տականում եմ։ Բա իմ $100-ը երբ եք տալու։ Որ ես քեզի մատով չեմ կպտի, ինգե ջան, էի, մտածի ի՞նչ ես խոսում։